Քչերին է հայտնի, որ Կարեն Դեմիրճյանի անունը մինչև 18 տարեկանը եղել է Էդիկ, անձնագիր ստանալիս հայրը Սերոփը որոշել է փոխել որդու անունն ու նրան անվանակոչել ի պատիվ իր ծննդավայր Կարինի։ Պատահական չէ նաև Դեմիրճյան ազգանունը, հայրն էլ, պապն էլ եղել են արհեստավոր։ 1915-ի մեծ գաղթից հետո Հայաստանում պատանի Սերոփին հարցնում են, ինչպես գրանցել ազգանունը, պատասխանում է, Էրզրումում իրենց անվանում էին Դամրչի, որ դարբին է նշանակում, այստեղից էլ ձևավորվում է Դեմիրճյան ազգանունը։ Թանգարանում հիմնականում պահվում են անձնական իրեր, այն ամենը, ինչ որ կապված է Կարեն Դեմիրճյանի հետ, դպրոցական տարիքից մինչև վերջին օրերը։ Ընկույզով այս կուտեղը օրինակ խորհրդանշում է Հայաստանով մեկ ընկուզենիներ տնկելու նրա որոշումը։ Դրան նախորդել է ծիծաղաշարժ մի միջադեպ։ Կենտկոմի առաջին քարտուղարը հաճախ էր լինում շուկայում։ Հերթական անգամ առևտուրանող քաղաքացիներին հարցնում է, ինչի պակաս ունեն։ Երիտասարդ մի տղա է արձագանքում, թե շուկայում ընկույզ չի գտնում։ Կարեն Սերոփիչը կես կատակ վրա է բերում։ Ջահել տղա ես, ընկույզը ինչ ես անում։ Բժշկական այս մկրատով էլ կտրել են Արփասեվան ջրատարի ժապավենը։ Պաշտոնական արարողության ժամանակ պարզվում է աշխատակիցները մոռացել են մկրատ վերցնել։ Օգնության է հասել տարածքում գտնվող վիրաբույժը։ Լեգենդար Արփասեվանի հետ անմիջական կապ ունի նաև այս սաղավարտը։ Թունել այցելած Դեմիրճյանը նկատում է, որ աշխատողներից մեկը առանց պաշտպանիչ գլխարկի է եւ իր սաղավարտը հանում դնում է բանվորի գլխին։ 1974-ից 1988-ին կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարը մինչև կյանքի վերջը օրագրություն է վարել։ Օրագրերում իր գրառումներն են տարբեր ժամանակաշրջանների արված գործողությունները, աշխատանքները, ինչպես նաև հանդիպումները։ Մարգարտյա ձեռագրով այս տողերը վերաբերում են հայոց լեզվին։ Դիմումով Դեմիրճյանը հորդորում է ԽՍՀՄ կենտրոնական ղեկավարությանը թույլ տալ, որ խորհրդային Հայաստանում հայերենը լինի պետական լեզու։ Չի սիրել ստանալ նվերներ, հրաժարվել է անգամ ընդունել Իջևանի գորգի գործարանի այս աշխատանքը, նվիրված իր կեսդարյա Հոբելյանին։ Տեսել է, ասել է, ես հո պարսից շահը չեմ, որ իմ դիմապատկերը գորգի վրա եք պատկերել, չի վերցրել, չի ընդունել այս նվերը։ Հետագայում անցնում են տարիներ, գործանի տնօրենը մի օր այցելում է Կարեն Դեմիրճյանին, ասում է հիմա էլ ոչ ես եմ տնօրեն, ոչ էլ դուք եք քարտուղար։ Կարեն Դեմիրճյան, հերոս բոլոր ժամանակների ու սերունդների համար։ 10-րդ դասարանում է սովորում Կարինեն։ Դասերից հետո միանգամից վազում է թանգարան։ Դեմիրճյանի կյանքն ու գործունեությունը գիտի 5 մատի պես։ Մի նկար կա, երբ Դեմիրճյանը բանվորի կողքին առաջին դասի աշխատակցի կողքին կանգնած հավասար ծանոթանում է աշխատանքին եւ այս մարդկայնությունը Դեմիրճյանի ամենագլխավոր կետն է եղել։ Սա թանգարանի հուշային հատվածն է։ Աթոռները օրինակ 1950-ականների են։ Աշխատասեղանը Հայաստանի ազգային հերոսին է ծառայել թե Կենտկոմի քարտուղար, թե ազգային ժողովի նախագահ եղած ժամանակ։ Բաժակը Վազգեն Սարգսյանի նվերն է։ Զրահապատ զինվորի դեմքով կրակայրիչը երկրապահների։ Երևանյան լիճ, մարզահամերգային համալիր, մետրոպոլիտեն եւ գրանդիոս այլ նախագծեր։ Սրանք գնահատելով եւ արժևորելով ժողովուրդը Դեմիրճյանին շնորհեց Կարեն շինարար պատվանունը։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։